Ինչպես գիտեք, ֆինանսների նախարարության թանկարժեք մետաղները եւ թանկարժեք քարի պետական գանձարան գործակալության լուծարման հետևանքով թանկարժեք մետաղներից պատրաստված իրերի հարգորոշման եւ հարգադրոշման գործունեության համար օգտագործվող սարքավորումների փորձակնության գործառույթների իրականացումը համաձայն կառավարության 24 թվականի ապրիլի 25-ի քիվ 580 որոշման համաձայն փոխանցվել են ստանդարտացման եւ չափակցության ազգային մարմին ՀԲ-ին, որը հանդիսանում է Էկոնոմիկայի նախարարության ենթակա կառույց։ Ըստ էության այս նախագծի ընդունման նպատակն է իրավական հիմքերի ապահովումը եւ մասնավորապես լուծարված պետական գանձարանի գործառույթներից հարգորոշման եւ հարգադրոշման սարքավորների փորձակնություն իրականացնող լիազոր մարմնի գործառույթի փոխանցումը ստանդարտացման եւ չափակցության ազգային մարմին ընկերությանը, որ ինչպես նշեցի, Էկոնոմիկայի նախարարության ենթակա կառույց է։ Մենք ըստ էության սրանով լուծում ենք լիազոր մարմնի կամ լիազորող նորմի խնդիր եւ իմ ասած խնդրով պայմանավորված այս անհրաժեշտությունը առաջանում թանկարժեք մետաղների մասին 2006 թվականի մայիսի 23-ին ընդունված 83-ն օրենքի 6-րդ հոդվածը լրացնել նոր բովանդակությամբ, որով թանկարժեք մետաղներից պատրաստված իրերի հարգորոշման եւ հարգադրոշման գործունեության համար օգտագործվող սարքավորների փորձակնության իրականացման կարգը սահմանվում է լիազոր մարմնի կողմից։ Ինչ է ակնկալում այս փոփոխության արդյունքում, սա կապահովի անհրաժեշտ իրավական հիմքեր իմ նշված ֆունկցիան ստանդարտացման եւ չափակցության ազգային մարմնի կողմից իրականացնելու համար։ Հիմա օրինակ հաջորդ տարի այդ ոսկ ինչ եք տեսնում, որ կարելի է վերարտանել, դրա համար բյուջեի նախագծում վերում եք 5.6% տնտեսականաց, չնայած հիմա տարինք փակենք երկնիշով։ Պետքա որ մեր հանրությանը մենք անկեղծ ձևով եւ պարզ շիտակ ձևով ամբողջական ներկայացնենք այդ տեղեկատվությունը, որպեսզի այդպիսի բաներ անհասկանալի անորոշություններ չմնա, թե այդ ոսկին ոնց եղավ, թռավ, աճ, ապահովեց, հետո հիմա չկա, հետո կնի թե չի լինի եւ այլն։ Իմանալ չհայտնելը հանցագործությունը, չիմանալ հայտնելը խոսքի ազատություն։ Հիմա դուք օգտվում եք խոսքի ազատությունից։ Բնականաբար կարող եք ինչ-որ բան ասել, այսինքն դա ներկայացնել որպես փաստ ու ասել, որ հանրությունը պիտի իմանա, բայց հանրությունը, որ հիմա ձեզ լսի, ինքը սխալ պատկերացում կստանա իրականության մասին, որտեղ իրականությունը այնպես չի, ինչպես որ դուք եք ներկայացնում։